Պարոն Հակոբյան, այստեղ շատ քննարկվեց ձեր կենսագրությունը, ձեր ֆինանսական կարողությունները եւ այլն։ Ես ձեզ հարց ունեմ, որը ավելի շատ քաղաքական բնույթի է, եւ ըստի սա շատ կարեւոր հարց է, որպեսզի մենք որոշում կայացնենք, թե արդյոք տալիս ենք մեր քվեն ձեզ այդ պատասխանատու պաշտոնին։ Տեսեք, դուք բավականին լայն կենսագրություն ունեք պետական ապարատում եւ փորձառություն ունեք, նաեւ մարսպետեք եղել, բայց վերջի քաղաքական իրադարձությունների ընթացքում դուք առավելապես ինձ մոտ տպավորվել եք մեր գործընկերոջ հետ կապված մի միջադեպով, որին հրավիրել էիք ռինգ եւ քաղաքական բանավեճը փոխադրել էիք այդ հարթություն, բայց նույնիսկ այդ հրավերի մեջ ես որևէ խնդիր գլոբալ առումով չէի տեսնի, եթե այնտեղ մի միջադեպ տեղի ունեցած չլիներ, եթե դուք մեր գործընկերոջ տված գիրքը չնետեիք Օլին, ես իսկապես շատ բացասական եմ վերաբերվել կոնկրետ այդ դրվագին եւ ուզում եմ ասել, որ դա հնարավորություն է տվել մտածելու, որ որոշակի իրավիճակներում դուք ձեր էմոցիաները միգուցե ճիշտ կարող է չկարենաք կառավարեք, եւ այս հարցը, որ ես հիմա կհնչեցնեմ, ինքը շատ քաղաքական է եւ շատ պատասխանատու։ Տեսեք, դուք երբ ստանձնեք, եթե ընտրվեք այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնը ստանձնեք, լինելու են իրավիճակներ, որ դուք ունենալու եք գործնական տարաձայնություններ ձեր գործընկերների հետ, հարակից զեկուցողի կառավարության ներկայացուցիչի, տարբեր խմբակցությունների ներկայացուցիչների։ Արդյոք մենք կարող ենք վստահ լինել, որ այդ բանավեճը դուք չեք տեղափոխի ռինգ։ Շնորհակալություն։ Վստահ եղեք, կատակում եմ, մի տես լարվեք։ Ինչ վերաբերվում է մեր ներսի տարախոսանքներին կամ տարբեր կարծիքներին, ապա մեր բանաձևը հետևյալն է. Մենք ինչ քննարկում ենք ներսում, հետո եթե կարծիքը մեզանից դուրս եկավ, դա լինում է միասնական կարծիք։ Գիրք նետելու վերաբերյալ ասեմ, որ դա բացարձակ էմոցիոնալ բան չէ, այլ դրդապատճառ է։ Ես շատ քիչ եմ եղել, որ ափերից դուրս եմ եկել իմ կյանքի ընթացքում, ու հակարծում եմ նույնպես շարունակելու եմ։ Հարձագանք։ Նախ պարոն Հակոբյան, մի լարվելու մեկնաբանությունը եւս ես հիմա կվերագրեմ կատակի, սա առաջինը։ Երկրորդ, շատ ցավում եմ, որ դուք չեք ընդունում, որ գիրք նետելը առաստաղ Պոլին, այն էլ քաղաքական գործչի կողմից, դա շատ վատ ընկալում կարող է առաջացնել, եւ եթե դա ունի այլ բացատրություն, խնդրում եմ ասեք, ինչ բացատրություն ունի։ Դա ձեր կարծիքն է, ես չեմ պատրաստում հիմա այդ ամենի չէ, մեր ընկերը դալիճում է, դե ոչ դալիճում չի, ինքը թեկուզ վերապրի այդ ամիջը, համոզված եմ գիշեր ինքը չի քնել, մինչև այդ հանդիպումը մեր եղավ։ Դա մեր ներքին հարցն է, ես կարծում եմ դա պետք չի հանրայցնել, ես համոզված եղեք, ձեր ընկերը շահավետ դիրքերից դուրս չի գա այդ